Աշխատող տղա եմ եղել, գեներալ Մահավիրի ոչխարներն եմ պահել ձմեռով։ Հիվանդությունը ռեզկի բերեց աղբերս։ Եվուն գա քաշին ոտեր, ատամները սաղ թափել է, իմ ատամները չի ողջ։ Էն Աստծու կամքը տենա բժիշկը, որ իմ բլանդադրեց, զարմացրեց, էս հիվանդությունը ոնց եմ ինձ։ Բարձել են աղբերս տուց։ Իմ հետ ինչ ասես արել են։ Ինչից է այդ հիվանդությունը։ Խցանող էտակների տա ինքը, ռիսկի։ Այդ աշխատելուց էլի ձմեռով։ Իրանք արային բուժային, բայց սխալ բուժում պատճառով ոտ են կրել։ Ոտ, էգու ոտ էր կտրել է։ Հա, երկուսն էլ կտրել։ Այս պահի դրությամբ ինչքան գումար է պետք, Նարեկ։ 3 միլիոն դրամ։ 3 միլիոն, որ կարողանան Հա, որ փրկեն քեզ։ Չեղել չկորցնես։ Չկորցնես։ Առհասարակ ես չեմ նկարում այս ընթացքը, քեզ առանձնահատուկ նկարեցի հենց այս պատճառով, որ հենց քո խոսալու մեկը։ Այսինքն 2 միլիոն պետությունն ա տալամ, 3 միլիոն դրամի պատճառով ես երկու թև կորցնեմ, ախպեր։ Ինչի պիտի ադիկոզով կորցնես, ինչ այդ, ինչ վիրահատություն պիտի արվի։ Էլի փորը պիտի բացվի։ Հա։ Անոթների հետ կապված լուրջ օպերացիա է սիրում։ Շատը Քարտը զրոյա միսը ասե բժիշկը կե, դաժե 1000 դրամ չունեմ, որ այդ միսը ուտեմ։ Ախպեր։ Տեսա փոքր աջակցություն Հիմա կարնաս այդ որոշ ժամանակ այս աջակցությունով դու սնունդով ապահովված կլինես։ Հարմար քեզի պահանջեմ։ Հա։ Դե գնաց։ Լավ է, ախպեր։ Աջակցում այլ։ Տեսնում ես։